Շնորհակալություն ազգային ժողովի մեծարգո նախագահություն, հարգելի գործընկերներ, պարոն Խնդկարյան, քննարկում ենք ձեր թեկնածությունը սահմանադրական դատանի դատավորի պաշտոնում ընտրության հարցն քննարկում, սակայն ես մինչ պարոն Խնդկարյանի թեկնածությանը անդրադառնալը կուզեմ անդրադառնամ իմ գործընկեր պարոն Սիմոնյանի ելույթի միայն մի ավելի ճիշտ երկու հատվածի Եվ կուզեմ մի ռետորական հարց հնչեցնել։ Այդ ինչպես է ստացվում, որ ձեր կողմից այդքան հարգելի իրավաբանները, որոնցից մեկի կես գիտելիքների չափով գոնե մեզ գիտելիք եք մաղթում, չեն հասկացել, որ գործ ունեն հակասահմանադրական գործընթացի հետ, և համաձայնել են լինել սահմանադրական դատարանի թեկտածու։ Այնքան ակնառու է ձեր խոսքում այս երկու թեզերի հակասությունը, որ ավելորդ մեկնաբանության կարիք չունի։ Պարոն Խնդկարյանի թեկնածությանը անդրադառնալով ես կուզեմ շարունակեմ այն միտքը, որը արտահայտեցի հարցի տեսքով արձագանքի ժամանակ։ Պարոն Խնդկարյան, ես ձեզ հետ համաձայն չեմ, որ դատական իշխանությունում չի եղել համատարած կոռուպցիա։ Ներողություն, բայց եթե Հայաստանի Հանրապետության դատական իշխանությունում լիներ միայն այն չափի կոռուպցիա, որը բացահայտվել է և անձինք պատասխանատվության են ենթարկվել դատարանի օրինական ուժի մեջ մտած վճիռներով, մի երկրում, որտեղ ընդամենը այդքան կոռուպցիոն գործեր կան, երբեք չի ձևավորվում տպավորություն դատական իշխանության համատարած կոռումպացվածության մասին, առավել ևս նման երկրում տեղի չի ունենում հեղափոխություն։ Եվ եթե դուք ասում եք, որն է այդ փաստը հեղափոխությունն է։ Միևնույն ժամանակ ես կարող եմ իմ անունից ասել, որ կողմ եմ քվեարկելու ձեր թեկնածությանը, և ուզում եմ դա բացատրել ընդամենը մի նախադասությամբ։ Պարոն Բաբաջանյանը հարց տվեց, ի՞նչ է ձեր ընտրությունը, եթե ոչ թավշյա հեղափոխությանը հաստված ապտակ։ Ձեր ընտրությունը ոչ բռնի, թավշյա, ժողովրդական սիրո և համերաշխության վերջին բառի վրա հատուկ շեշտադրում եմ կատարում, համերաշխության, հեղափոխության, կապիտալիզացիա է։ Եվ ներողություն եմ խնդրում, վերադառնալով կոռումպացվածության երևույթին, ես համաձայն եմ ձեզ հետ, որ խոսելով կոնկրետ անհատի կոռումպացվածության վերաբերյալ, ոչ մեկ իրավունք չունի նման հայտարարություն կատարել, եթե չկա օրինական ուժի մեջ մտած դատավճիռ։ Բայց եթե խոսքը գնում է համակարգի կամ պետությունում կոռումպացվածության մասին, աշխարհում ամենահայտնի կոռուպցիայի ցուցիչը դա Transparency International կազմակերպության կողմից վարվող կոռուպցիայի ընկալման համաթիվն է, որը գնահատական չտալով կոնկրետ անձանց գործողություններին, տարիներ շարունակ արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետությունում կոռուպցիայի ընկալման աստիճանը շատ բարձր է, և միամտություն կլինի ենթադրել, որ այդ կոռումպացվածության աստիճանը հատուկ է եղել մենակ գործադիր կամ օրենսդիր իշխանությանը, բայց շրջանցել է դատական իշխանությունը։ Ես չեմ հայտարարում երբևիցե, որ ամբողջ դատական իշխանությունում առկա բոլոր դատավորները կոռումպացված են եղել, ավելին, բազմիցս հայտարարել եմ, որ դատական իշխանությունում կան բարեխիղճ նվիրյալ կադրեր, ում դատական իշխանությունից այսօր հեռանալը կլինի մեծ կորուստ մեր պետության համար, բայց հերքել որոշ բաներ, որոնց շուրջ ես վստահ եմ, դուք էլ գիտեք, մենք էլ գիտենք, ես դա այդքան էլ ճիշտ չեմ համարում։ Ընդամենը գտնում եմ, որ մենք պետք է ֆիքսելով անցյալում առկա իրավիճակը գիծ քաշենք և ի վերջո գնանք հասարակության այն համերաշխությանը, որի մասին մենք խոսում ենք և կատակ չենք անում, և որին մենք հասնելու ենք և որի սկիզբ է դրվել 2018 թվականին։ Շնորհակալություն։